երկրորդ պարբերությունում նշված է, որ 2006 թվականի հունիսից մինչև 2008 թվականի դեկտեմբեր ամիսը Սերժ Սարգսյանը ստացել է 9.285.000 դրամի չափով աշխատավարձ, ամուսինները իրենց հաշիվներին առկա գումարների դրական մնացորդի դիմաց ստացել են տոկոս 626.945 դրամ. Ես պարզապես ուզում էի ճշտել, թե այս ինչ գումարի վրա է հաշվարկվել այսքան տոկոսը, որտեղ երկու տարվա մեջ 626.000 դրամ տոկոսի հաշվելումը, դա բավականին մեծ թիվ է, այսինքն որոշակի բան է, դրանից առաջ պետք է նշված լինել, որ այսքան գումարը հաշիվներում եղել է, բայց ես այդպիսի թիվ չեմ տեսնում։ Այս մասով իրավասում Արմինը կարող է ներկայացնել, թե այս տոկոսները ինչ գումարի վրա են հաշվել, հաշվի առնելով, որ մինչև գումարների մասին կարծես թե խոսք չի գնացել։ Դա ֆինանսատեսական հաշիվ հաշվարկի արդյունքում ձևավորված գումար է, որը միգուցե ավանդային հաշվի որոշակի օրինական մասի վրա կուտակված դրական մնացորդ լինի, ես ինչի համար եմ ասում միգուցե, քանի որ դա ապացույցի հետազոտման փուլում կարող է ներկայացնել հենց մասնագիտության տնտեսագետ հիմքով նստած պարոն Կարապետյանը և ավելի հստակ կարող է նշել, թե բանաձևով կոնկրետ որ բանկային հաշիվներից կուտակված դրական մնացորդի մասին է խոսքը։ Պարզապես, եթե չեմ սխալվում, ավանդները ներդրվել են ավելի ուշ երկու ամիս։ Սարգելի կողմից, Սարգելի Ներկյան, ինչ եք կարծում, անհրաժեշտություն կա, որ պարոն Կարապետյանը պատասխան ձեր արձադիմանը այս պահին։ Ուղղակի պարոն Կարապետյանը դա պետք է իր համակարգչում, եթե պատրաստա, միգուցե, եթե ոչ, երևի թե դա ներկայացնում։ Նիստին պատրաստված եկեք, որպեսզի կարողանաք առավել մանրամասն ներկայացնել։ Քանի որ պարոն Կարապետյանն անդրադարձ կատարվեց, պարոն Գրիգորյան, ձեր այն առաքելության կապակցության, որ պարոն Կարապետյանի մասնակցությունը և միաձուլությունը սույն դատական նիստին վիճելի է, դատարան դրան չի անդրադառնում, դատարան դարձյալ արձանագրում է, որ ներկայացվել է լիազորակի, որով գլխավոր դատաբազի տեղակալը լիազորել է պարոն Կարապետյանին հանդես գալու սույն դատական գործով որպես ներկայացուցիչ, այս պայմանությամբ դատարանը հաստատված է համար վերջինիս լիազորությունները, Եվ որպես է հիմք չի տեսնում, ու չտալու համար վերջինս մասնակցելու սույն դատական նիստին, ընդհան պարում ինք են շարնակ է։ Հաջորդ հարցը տամ հարգելի դատարան և այնուհետև պետք է խնդրեմ նիստը դատական հետաձգել հաշվի առնելով մեկ այլ նիստով մասնակցությունը։ Պարոն Ենուկյան, այստեղ հաջորդս պարողական զամբյուղի ծախսերի, որի մասով արդեն հարցը տվեցի, նշել եք, որ նույն պարբերության մեջ, նշել եք, որ 458.900 դրամի փոխանցում է կատարել Սերժ Սարգսյանը, օգնեմ հիմնադրամին, ես ցանկանում էի պարզել հիմնադրամին կատարված այդ փոխանցումը արդյոք իրավասում Արմինի կողմից ներառվել է բռնագանձման ենթակա գումարի կազմի մեջ, թե ոչ, որ ինչպես դուք նշում եք, գումար, որ չի հիմնավորվում օրինական եկամուտներով, ունի ապօրինի ծախում, հնարավոր չէ բռնագանձել, քանի որ փոխանցվել է բարեխիղճ ձեռքբերողի կամ հնարավոր չէ նույնականացնել և բռնագանձել, հա՞, այդ ձևակերպման մեջ հիմնադրամի փոխանցված գումարը մտնում է։ Գրիգորյան, եթե հենց փոխանցումը կապելու ուղղությամբ պարոն Սարգսյանը ունեցել է նշված գումարը, դա չի ներառվել ապօրինի դիտարկող գումարների հաշվարկում։ Դա ևս մասնագիտական գիտելիքները պահանջում կոնկրետ բանաձևով ուսումնասիրելու, թե կոնկրետ նշված փոխանցումը օրինական միջոցների հաշվին կատարվել, թե իրավասում Արմին անհայտ միջոցների հաշվին, դա ևս ապացույցների հետազոտման փուլում կարող ենք հստակ դրա պատասխան ունենալ։ Հասկացա, այսինքն օրինակի համար 2010-ից 2022 թվականներին, որ նշել եք, որ այստեղ մեկ վարկյան, որ 8.610.670 դրամ անկանխիկ վճարում է կատարվել, չէ, ներողություն, 8 միլիոն դրամ որպես բարեգործություն զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման հիմնադրամին և Հայաստան համահայկական հիմնադրամին վճարումները, որ կատարվել են, այսինքն մոտեցումը հետևյալն է, եթե ներողություն, 8 միլիոն զինծառայողների ապահովագրության հիմնադրամին, 8 միլիոնից ավել Հայաստան համահայկական հիմնադրամին, այսինքն եթե այդ պահին ըստ իրավասում արմնի, եթե այդ պահին այդքան
haitni gumar chune, apa batsasakan mnatsortə, vorə qarovani nel 100%, ambogitsyan yentakay bernaganzman, vorpes chhimnavorvogh, orinakan tsakhumə chhimnavorvogh gumar, vor vor guik, vor vor hnaravor chə bernaganzel, kan vor pokhantsvel e. Concret, zera asociați pohansul, în acantul spiritual, prea mare și uzume, e în tabelul spiritual, dar și când e, nu sunt concret, vor paga nici pe spiritual. Parza pe Da, eu sunt tabelul motet, m-am net capat în harță, nu mai spui, nu în acantul spiritual, tu nu ce-mi carva să le presate, văd. Ես կնեմ թանուլ արմամ, անկաղ նրանից ում է փոխանցվել երվանց, եթե այդքան գումար փոխանցել ու պահին իրավասում արմինը չի տեսնում, դա մի գումար է, որը հետագայում իրենից պետք է բրնագանձվի։ Ընդհանուր մոտեցման պայում, եթե օրինական ակտիվը չենք տեսնում, թեկուզ երբ փոխանցվել է շատ ավելի լավ նպատակների համար, դրա հիմքերը ևս իրավասում արմինը ուսումնասիրել, որպեսզի բազա օրերից որ փոխանցվել է։ Հարգելի դատարան, ես Նորից էլի հարցեր ունեմ, սակայն հաշվի առնելով, որ 16-10 դահլիճային կողմ մեկ այլ դատական նիստով պետք է մասնակցեմ, վերակնիչ վարչական դատարանի, խնդրում եմ այս դատական նիստը հետաձգել, նաև հաշվի առնելով, որ նախորդ դատական նիստը ավելի վաղ էր նշանակվել վերակնիչ վարչական դատարանը, հնարավորություն տալով, որ երկու նիստերին էլ կարողանան իմ մասնակցությունը ապահովել։ Այո։ Ներողություն, ես վերջում եմ փոխանցել։ Վերաբերյալները ստացվել է իմ կողմից դեկտեմբերի 23-ին 2022 թվականին, լիազորվել եմ սույն գործով և սույն գործով նշանակված դատական նիստերի մասին, իմացել եմ շատ ավելի ուշ։